Ստակորի Կասպարյան, իմ հերոսը դու ես։ Եղբայր, իմ հերոսը դու ես։ Ավետիսյանը Էլֆիկ Մկրտիչ է։ Մխիթար Աբրահամի Գրիգորյան, Սերյոզա Բազգենի Երանոսյան, Ալեն Լևոնի Մարգարյան, Մերքոն Թելմանիր Հովանիսյան, Դավիթ Վանիկի Ղազարյան, Սպարտակ Հայկի Ասատրյան, Զիգեր Տիգրանի Գևորգյան, Մարատ Արթուրի Խաչատրյան, Գուրգեն Սամվելի Կարապետյան, Հայկ Հարություն Իսահակյան, Գոր Գարեգինի Եղիազարյան, Հովանես Մարտինի Մովսիսյան, Արգամ Արաքելի Սելիպյան, Ալբերտ Արտակի Հովանիսյան, Նարեկ Արտյոմի Բաղդասարյան, Հարություն Անդրանիկի Ֆարաջյան, Անամ Վարուժանի Մուրադյան, Մխիթար Գալոյան, Ռուբեն Բանաբեկի Հովսեփյան, Քյարամ Սլոյան, Սերոբ Անդրանիկի Թորոսյան, Արայք Խանդոյան, Յարնակ Գայ, Արտաշե Սարվանի Մարտիրոսյան, Ռոման Արմենի Փոթոյան, Սարգիս Ավետիսյան, Տիգրան Հարությունյան, Ալեքսան Արաքելյան, Շորա Գրիգորի Անդրեասյան, Արտակ Արաքելյան, Արման Արտուրի Ալավերդյան, Սամվել Մարտինի Բոչիկյան, Մամբետ Գրիգորյան, Էլվիս Իսրայելյան, Վարդան Ռաֆիկի Սիմոնյան, Կարոս Էլիկի Թարևոսյան, Մոնթե Բերքոնյան, Սասուն Գեղամի Սինանյան, Կարեն Յուրիկի Պետրոսյան, Նորայր Համլետի Վարդանյան, Արմեն Կիրակոսյան, Շավարժ Արամոյի Բենյամինյան,
Հովհաննես Հովհաննիսյան Նարեկ Վարդանի Վարդանյան Ադամ Ռոբերտ Աբաջյան Սարգիս Ազարյան Երվանդ Հովհաննիսյան Համլետ Կարենի Մեխակյան Հայկ Արտուշի Սուքյասյան Աբրահամ Գևորգի Սայադյան Ռոյ Թևանյան Մամբեր Լուդիկի Գևորգյան Քրտիշ Գյուրեղյան Ավետիս Տարեմի Ավետիսյան Սայad Նողա Բարսարյան Հայ Խաչիկի Համատյան Լեոնիդ Ուկրաինի Ազգացյան Արենի Կարապետյան Իմ հայրենիքում հիմա գարուն է, երկունքում մի արծիվ է սավառնում, արծիվը վիրավոր է, մի թևը կորցրել է, Արցախում է կորցրել, իմ սեք թռչուն,
ու երկու թևով պիտի թռչես Մասիս նիվեր։ Հայոց լեռներում նոր գարուններ պիտի գան, նոր երգեր պիտի ծնվեն, երգեր հաղթության, ազգերի պայքարի սխրանքի մասին, իմ հայրենիքում նոր գարուն է։ Այս մի աշունն էր, կարմիրով ներկվեց, օրացույցիս մեջ, այս մի էջից էր, արյուն գլորվեց, ճիշտ եղեռնի պես, միթե մեկ դարում ոչինչ չփոխվեց, այս մի աշունն էր, ամպերով պատվեց, այս մի աշունն էր, սև ծրարներով նամակներ բերեց, այս մի աշունն էր, հայերիս վրա թրի պես կախվեց, ախ, ոնց եմ ցավում, որ վերջին դարում ոչինչ չփոխվեց։ Հայրերն են կանգնել գլուխները կախ, աչքերն արցունքոտ։ Մայրերն ինչ անեն, այնքան են լացել զոհված որդու մոտ։ Ումից պահանջես, ում մոտ բողոքես, ում տեղեկացնես։ Վերջին մեկ դարում ոչինչ չփոխվեց։ Չէ, վերջին դարում շատ բան է փոխվել։ Այս մի աշնանը կենաց ու մահու պայքար ենք մղել։ Այս մի աշնանն է թեև արյունով, բայց դաս ենք տվել։ Այս մի աշնանն է Մոնթե ու Վարդան նժդեհ ենք տեսել։ Ջալյաններն էլի գլուխներն արագ մի տեղ թաղեցին։ Կամ կրյայի պես չգիտես ինչու շատ դանդաղեցին։ Ու մենք հասկացանք, մենք ենք մեր հույսը, լոկ մենք ու Աստված։ Աղոթքներ զորեղ ու քաջ զինվորներ, բանակ փառաբանց։ Ու էական չէ վաղն ինչ կլինի, անգամ աշխարհը եթե շարունակ սեփական շահից աչքերը փակի։ Մի բան հաստատ է, Աստված է Տեր այս ժողովրդի, այս ժողովուրդն է Տերն է իր հողի ու հայրենիքի։ Ու վստահ եմ ես, տողերն այն գրված թե կանք, պիտ լինենք ու դեռ շատանանք, իրավ են ասված։ Մեր քաջարի մարտիկներ, քաջ էիք, անվաղ, հպարտ, անկոտրում, սիրտն էր ձեր կրակ արևից ծնված, երբ բոթը հնչեց հայոց աշխարհում, ձեր սիրտը վառվեց ինչպես մի ջրակ, լուսավորեցիք սահմանը երկրի, հողը սրբացավ արյունով քաջի, երբ արյունախուն թշնամին հայի, երախը բացեց կուլ տալու մեզի, կռիվ ու կրակ, դահ ու խարդաբանք, շատ էինք տեսել, բավ էինք ասել, վիրավոր սրտեր, թուլացած թևեր, արցունքոտ աչքեր, մարած օջախներ, սա էր մեզ հասել, զիդավանանքը անգութ ասկյարի, որ մահ է երգում թորին հաբեթի, չգիտի սիրել, չգիտի ներել, յուր ընկերոջը սեփական անձի պես սիրել, ու թե չլիներ բարեգութ Աստված, հայը կլիներ աշխարից ջնջված, բայց ծրագիրը այլ է բարձրալի, հայը եղել է կամ պիտի լինի։ Եկանք ձեզ այցի, տղերք, եկանք որ խոսենք ձեզ հետ, տղերք, մենք կխոսենք դուք կլռեք, տղերք, բայց ձեր լռությունն ավելին կասի, քան մենք, տղերք, խաղաղության գինն էր, անհանգիստ է մեր երկիրը, տղերք, աշխարհը քեֆ է անում, տղերք, օտարն իր շահն է փնտրում, տղերք, Աստված է մեր հույսը, էլ ոչ ոք, տղերք, դե խոսեք, տղերք։ Եթե արթնանաս ու տեսնես լուսաբացը, հիշիր, որ շատ լուսաբացներ հավերժ մութ մնացին, գնա եռաբլուր։ Եթե չես կողմնորոշվում, թե հանուն ինչի ապրել, գնա եռաբլուր։ Եթե որոշես գնալ երկրից, ասելով, որ էստեղ անելիք չկա, գնալուց առաջ, գնա եռաբլուր։ Եթե կյանքում չգտնես քո բաժին իդեալական սերը, չմտածես, թե չկար, կար, գնա եռաբլուր։ Եթե պարտված պատերազմում ուզում ես տեսնել հաղթողներին, գնա եռաբլուր ու չմոռանաս քո այսօրվա չկորցրած հայրենիքի համար,
լիքը տղերք իրենց կյանքը դրեցին, գնա եռաբլուր։ Մարդիկ, քանի դեռ ձեր սիրտն է զարկում, հիշեցեք նրանց։ Այդ նրանք էին ձեր բախտը փրկում, այն էլ ինչ գնով, հիշեցեք նրանց։ Երբ որ թռիչքի ճամփելու լինեք, նետը ձեր ելքի, հիշեցեք նրանց։ Դուք նրանց մասին ամեն ինչ պատմեք ձեր որդիներին, որ նրանք հիշեն։ Եվ ձեր որդիներին ամեն ինչ պատմեք, որ նույնպես հիշեն։ Մարդիկ, քանի դեռ ձեր սիրտն է զարկում, հիշեցեք նրանց։ Դրացան եմ վստահել ու խրամատ փոքրիկ ունեմ, կյանքով պիտի այդ պաշտպանեմ, հաղթեմ և կամ զոհվեմ այնտեղ։ Ուրեմն երշողն եմ վերջին, այս մի կտոր խոցված հողի, պիտի փորձեմ ետ շպրտել, մեզ նվաճել կամեց հողին։ Իմ հերոսը դու ես, իմ ավագ եղբայր Ռաֆիկ։ Իմ հերոսը դու ես, իմ ավագ եղբայր Հովհաննես։ Հայը ծնկում է իր հողի առաջ, ոչ թե իր հողը, երողի առաջ, ծնկում վիրավոր դրոշի առաջ, նահատակների, իր հուշի առաջ, հայը ծնկում է իր խաչի առաջ, հավերժող ազգի, արարչի առաջ։ Չես ծնկելու, չես բուհատվելու, քեզ նման պայքարելու մի ճիմա, հերոս։
հսկում էիր սահմանները հայրենի, քո մարտական խրոխտ ոգով դու կռվեցիր քաջաբար, հերոսական սխրանքներով դու կքայլես դարեդար։ Քո կորստյան ցավն է պատեն ու բոլորին է տանջում, Արցախի սուրբ հողն ես գրկել, ավաղ ծաղիկ հասակում, կարմիր կակաշները ներկել են դաշտերը, ասես լեռներից մեր արյուն է հոսում։ Իմ նորայր հորեղբայրը Մաքսիմ Արցախյան ազատամարտի հերոս է, նա մաքարել և զոհվել է հանուն բազմաչարչար հայ ժողովրդի գոյության, հանուն ոտնակող եղած ճշմարտության, խոնարհում ես նրա հիշատակին։ Գևոր, իմ քերին է զոհվեց Արցախյան վերջին գոյամարտում, նա զոհվեց հանուն ինձ, հանուն քեզ, հանուն անուշ, աշխեն և նվարդ մայրիկների, հանուն հայրենիքի, խոնարհում ես հիշատակիդ, հերոս։ Սիրելի հերոս, ցավս մեծ է, հպարտությունս վսեմ, խուլ չեմ լինի ես ողջ կյանքում, ականջ կանեմ քո պատգամին, և կերքեմ ես ինվորին, փառք մեր զոր հայրենիքին։ Քո սխրանքն անմահ է, քո անունը մեր սրտերում, հերոս։ Մայրիկ թանկագին, դու հանգիստ գնի, ես կռիվ կերթամ։ Թշնամին եկել սուրբ հողը ստիրել, կռիվ է ուզում, կռիվ ես կերթամ։ Արձիվ ընկերներ, կռիվ ենք գնում, ոտները տամուր դուք հողին դրեք, և հպարտ եղեք, կռիվ ենք գնում։ Հայրիկ թանկագին, գլուխդ բարձր, գովարը որդին կռիվ է գնում, գողվարևանս հողս անարգել, տունս է մտնում, կռիվ եմ գնում։ Էլ չեմ սպասելու ոսոխի գալու, մայրիկ սիրելի, թեկուզ չթողնես, եղբորս այնը վրեժն եմ առնելու, կռիվ եմ գնում։ Սիրելի Վահե, ես հպարտությամբ միանում եմ քեզ, մեր ավակ ընկեր Հովհաննեսի արյան վրեժն են, ես եմ առնելու։ Երազին երկիր հայրենի, հոգսերդ շատ, հույսդ մեծ, արծվաբույն երկիր։ Իմ պապերն են քեզ շահել, իմ եղբայրքն են քեզ պահել, քոնն են որդիքն իմ ջահել, հայրենի երկիր, Հայաստան։ Հայրենի երկիր Հայաստան, իմ հերոսը զոհվեց հանուն քո մի բուռ հողի, փառք քո սխրանքին, հերոս։ Կոտորեցեք այս ցեղը, եթե կրնակ, ըսեք, թե աշխարհը դարձյալ պատերազմի մեջ է, կործանեցեք Հայաստանը, փորձեցեք, տեսեք կրնակ, իրենց տուներեն հանելով անապատ ղրկեցեք այս ցեղին զավակները, այրեցեք անոնց տուներն ու եկեղեցիները, ու պիտի տեսնեք, որ անոնք դարձյալ պիտի ապրին, դարձյալ պիտի խնդան, ու երբ 20 տարի եք անոնց մեջ երկու հոգի իրարու հանդիպեն գարեջրատան մեջ, դարձյալ պիտի խնդան ու խոսին իրենց լեզվով, դարձյալ պիտի խնդան ու խոսին հայերեն։ Քո կյանքի գնով հերոս, հայը պիտի խնդա հայերեն, պիտի խոսի հայերեն, պիտի ապրի հայերեն, հերոս։
Հայրենիք մի սպասեք օտարից եւ ճակատագրից, եթե դա ձեր արյունով պաշտպանելու չափ հայրենասեր չեք։ Ռաֆիկը եւ Հովանեսը իրենց հայրենիքը, իրենց արյունով պաշտպանելու չափ հայրենասեր էին։ Շնորհակալ ենք, հերոսներ։ Հերոս տղերքը մեր ելան բարձրունքն ի վեր, ընկնել չկա տղերք, կռվի ժամին, սա հայրենիքն է մեր, սուրբ հող ու հորովել, պիտի ծնկի գա թշնամին։ Հիմա խմում եմ, կենացդ, զինվոր, քո ապրած կյանքից քամած մուկ գինով, գինուտ մեծ սեր կա, թախից ու ցավ կա, ուժ ու կրակ կա, կենացդ, հերոս։ Տղեքը չեկան, գնացին չկան, մայրուղից փոքված արձիվներ դարձան, տղեկն ուշացան, ուլուր հեռացան, երևի մեզնից մի քիչ նեղացան, տղեքը չկան, գնացին չեկան, հերոս տղեքը մեր, մեզնից հեռացան, փարձեր իշատակի տղերք։ Իմ հերոսը դու ես, իմ հերոսը դու ես, իմ կյանքի համար քո տված կյանքին պարտականում ես, փառք ես հերոս։ Մի փուչ կա կաչտար, որ ինձ է սպասում, կարոտով անմար, թե մի օր կգա։ Սրտի ասուքը, ես անմահ եմ կան, մայրից սիրասում, մորեն իշներ, ես այս մի կման, խոսուր գերասում, իմ է շպատում,